Մասյաց Հոտն թեմի նախկին թեմակալը շարունակում է որպես քաղաքացի գրաված բռնազավթած պահել առաջնորդարանը եւ ահա նրան հսկում են մինչ օրս օպերների մեքենաներն են սրանք, խնդրեմ, 24 ժամ այստեղ հսկում են, ոստիկաններն են։ Հիմա ես հերթով ցույց կտամ, ոստիկանական մեքենաներով հսկում են նրա անվտանգությունը։ Ինչ ասնեք։ Բարև ձեզ, հարգելի ոստիկան։ Ես զարմացա, որ դուք այստեղ եք, որտեղ նախորդ անգամ ցերեկն էի այստեղ եւ դեռևս առաջնորդ էր այդ մարդը, չէ, պաշտոնանկ էր արվել։ Բայց հիմա նաև կարգալույծ է արվել, դուք այստեղ եք էլի, ընդ որում գիշերվա ժամին, ինչու՞։ Ծառայություն ենք իրականացնում։ Ահա։ Դրանով կարող ասեմ, մնացածը ոստիկանության լրատվական։ Հասկացա, բայց ես հենց հիմա վերադառնում եմ մարզից եւ ես ուրիշ եկեղեցիներում էի այսօր, միջոցառումներ կային Արտաշատի եկեղեցիներում, ես այնտեղ ոստիկաններ չտեսա։ Ինչով է պայմանավորված, հարգելի, որ այս եկեղեցու, Սուրբ Թադեոս եկեղեցու տարածքն է վերահսկվում։ Կներեք, լրագրող եք։ Հա։ Դիմեք ոստիկանության լրատվական բաժին, մնացած տեղեկությունները ձեզ այնտեղ կտակ։ Իսկ կարող եմ հասկանալ, այս մեքենաներն էլ են ոստիկանական մեքենաներ։ Չէ, քաղաքացիական մեքենաները կա, բնակիչների մեքենաները կան, որոնք եկել են ոստելու, առիթներ տան։ Ռեսուրսները, այսինքն, հա, ոստիկանական համազգեստով են, հարգելիս։ Այսինքն դուք 24 ժամ եք վերահսկում տարածքը, ճիշտ եմ հասկանում, ներեցեք։ Այո։ 24 ժամ։ Ու կներեք, կոպիտ կհնչի, բայց 24 ժամ այսպես մեքենաները միացված, ռեսուրս փոշի ասեն, որտեղ դուք պիտի տաքանաք, դուք ուրիշ տեղ չունեք։ Դրանց չի 24 ժամ աշխատում է։ 4-5 մեքենա 24 ժամ հսկում է։ Մենք տեսնում ենք այնտեղ։ Լավ, ձեզ վատ վիճակում չդնենք, որովհետև հասկանում ենք, պատասխանատուն դուք չեք, դուք ընդամենը Ես պրոստը մի նկարեք։ կատարում եք ձեր պարտականությունները, հասկանում ենք։ Ծառայության մի խոչընդոտ եք, Հասկանում ենք։ Մենք լրիվ հասկանում ենք ու ձեզ շատ լավ։ Լրատվական բաժին մոտեցեք։ Շատ լավ։ Ուղղակի ես հարցնում էի, որովհետև կարգալույծ է արվել, եթե կարգալույծ է արվել, հետևաբար այստեղ պահելու, ոստիկաններին պահելու նպատակը հասկանալ չէր, դրա համար ձեզ հարցրի։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Հա, խնդրեմ։ Ոստիկաններ դեռ կան։ Խնդրեմ։ Անհարմար զգաց ոստիկանը, հեռանում է մեզնից։ Այդտեղ սա իրենց մեքենաներն են, օպերների մեքենաներն են։ Ահա, խնդրեմ։ Ինչ-որ բանով որ ձեզ կարող եմ օգնել։ Չէ, ամեն ինչով օգնեցիք եւ ես շնորհակալ եմ։ Ընդամենը ֆիքսում ենք, որ ոստիկաններ են մեքենայի մեջ, մեզ ուրիշ բան հարկավոր չէր։ Եվ ուզեցի ֆիքսել ինքը տեղում է, թե ոչ, տեղում չէր, դրա համար ինձ մեզ համար հասկանալի չէր ձեր այստեղ լինելը։ Մենք Հայաստանում ունենք շատ առաջնորդարաններ, բայց ոչ մի առաջնորդարան չի հսկում։ Դուք հասկանում եք, չէ՞, մեզ համար էլ է սա տարօրինակ։ Մանավանդ 2 ամիս շարունակ ես գիտեի, դուք այլևս այստեղ չեք։ Նախորդ անգամ եկանք, մեծ թվով ոստիկաններ էին այստեղ։ Լավ, ես իմ խնդիրը լուծեցի։ Շնորհակալություն։ Ավտոմեքենայի մեջ մի նկարեք։ Դե ամեն դեպքում ծառայողներ են, կներեք, հարգելիս, ծառայողներ են։ Տան ավտոմեքենայի մեջ նստած հանգստանում է, այդ խնդրեմ ավտոմեքենայի մեջ մի նկարեք։ Լավ, լավ եղեք, ձեզ բարի ծառայություն։ Խնդրեմ։ Սա հաջորդ մեքենան է, էլի խոտ տված։ Խնդրեմ, աշխատում են մեքենաները։ Եվ ահա։ Սերժ, բարև ձեզ։ Որ խնդրում եմ ձեզ, որ դնում Ես ընդամենը ֆիքսում էի ոստիկանների քանակը, հասկացեք մեզ, խնդրում եմ։ Հետի Մենք ձեզ չենք նեղացնում։ ոստիկանության լրատվական բաժին։ Բայց ես իմ աչքով տեսնում եմ, հարգելի, հարց չկա։ Ինչ ունենք գաղտնի ինչ-որ գործողություն ենք Հասկացա, իրականացնում։ բայց հետևաբար ի՞նչն էր պատճառը, որ դուք մի կաշկանդվեք։ Անձնական տարածք եք ներխուժում, խնդրում ենք ձեզ, որ ձեզ Շատ լավ, շատ լավ։ Ես ընդամենը նկարում եմ, որ այս պահին մարդ չկա առաջնորդարանում, բայց դուք հսկում եք տարածքը։ Դա եմ ուզում ֆիքսել, ահա չորրորդ մեքենան, հինգերորդ կարծեմ։ Խնդրեմ կասեք, որ լրատվական։ Ես Սյուզին եմ Բադոյան։ Ինչպես։ Լրագրող Սյուզին եմ Բադոյան։ Բարև ձեզ։ Դուք հրամանատարն եք հավանաբար։ Ոչինչ բան, ընդամենը գնացի ֆիքսելու տեղում է թե ոչ Արման Սարոյանը, կարգալույծ արված նախկին թեմակալը։ Եվ որովհետև տեսա մեքենաներ կան, մտածեցի ինքը տեղում կլինի, բայց պարզվեց տեղում չէ, դուռը փակ է, լույսերն անջատած։ Հետևաբար ինձ համար հասկանալ չէր ինչու են ոստիկաններն այստեղ եւ դա էի հարցնում, որովհետև ակնհայտ է, որ ոչ թե քաղաքապետարանի կողմն են շարված, այլ շարված են առաջնորդարանի կողմը, որտեղ ես 2 ամիս առաջ եղել եմ, նա ընդամենը պաշտոնանկ էր արված, բայց դեռ եպիսկոպոս էր, եւ այն ժամանակ ինչ որտեղ գուցե հասկանալի էր, բայց հիմա ում է պաշտպանում ոստիկանությունը, մի քիչ հասկանալ չէր, մանավանդ որ նա ով Փաշինյանին է միացել ու կարգալույծ է արվել, տեղում էլ չէր։ Դրա համար տրամաբանական չէր։ Մենք հիմա մեկ այլ եկեղեցուց ենք գալիս եւ այնտեղ չկային ընդհանրապես ոստիկաններ։ Դուք կներկայանաք, ներեցեք։ Ես կապիտան Մկրտիչ։ Ուրախ եմ։ Հանգիստ, հա։ Իհարկե եկել եմ անձնակազմում։ Շատ լավ։ Ձեզ բարի ծառայություն։ Շնորհակալություն, ձեզ նույնպես։ Անձնակազմի հետ կապվածություն չխոսեմ։ Ընդամենը ֆիքսում ենք, որ իրենք էստեղ են, բայց ներսում մարդ չկա։ Ընդամենը դա։ Դե դա է հարցում, ծառայության նպատակը։ 24 ժամյա։ Գործարքի օրենքի 3-րդ եւ 4-րդ գլուխների Ես ճիշտ եմ հասկանում, ձեզ դիմել է Արման Սարոյանը, որպեսզի դուք իր անվտանգությունը պահեք։ Հարցերով դիմեք ոստիկանություն։ Որովհետև տեսեք, եթե դուք ասեք անհրաժեշտությունից ելնելով, որևէ միջադեպ տեղի չի ունեցել։ Չպատասխանում ենք, ես ասացի ձեզ ինչ ծառայություն են իրականացնում։ Հասկացա։ Ի դեպ, ցերեկվա ժամերին մեծ թվով են դառնում ոստիկանները հաշվի առնելով քաղաքի շարժը, թե չէ։ Տեղյակ չեք։ Լավ եղեք, ձեզ բարի ծառայություն։ Ժամանակին մեքենաները երբ որ միացված են մնում, մենք համարում ենք, որ դա ռեսուրսների փոշիացում է։ Հիմա փաստորեն չի համարվում ռեսուրսների փոշիացում։